Ինչ է պահանջում պարոն Փաշինյանը։ Էդմոն Մարուքյանը Facebook-յան իր էջում հունիսի 9-ին հրապարակել է ինչ-որ մի բան, տեքստ, ասենք մի տող ասում է նվիրվում է ընտրակեղծարար Նիկոլին եւ Վահագին։ Հա, եւ այլն, եւ այլն։ Տեքստը կարելի է բացել, կարդալ, հիմա չկարդամ ես այդ ամբողջը։ Հա, պարոն Փաշինյանը ինչ է պահանջում։ Ներողություն խնդրել Էդմոն Մարուքյանը, դատարանին միջնորդում է պարտավորեցնել Էդմոն Մարուքյանին ներողություն խնդրել այն Facebook-յան էջի միջոցով, որտեղ արվել է բուն հրապարակումը, հետեւյալ բովանդակությամբ եւ կարգով. ներողություն հունիսի 9-ին իմ Facebook-յան էջումս, իմ չկա, Facebook-յան էջումս իմ կողմից վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասին հրապարակված վիրավորական արտահայտությունների վերաբերյալ խորագրի ներքո հետեւյալ բովանդակությամբ. Ես, Էդմոն Հրաչիկի Մարուքյանս, իմ Facebook-յան էջում հունիսի 9-ին հրապարակված նվիրվում է ընտրակեղծարար Նիկոլին եւ Վահագնին եւ այլն եւ այլն։ Վահագին։ Հա։ Հիմա ընտրակեղծարար բառը ստեղ լուրջ գլխացավանք է։ Այս գլխացավանքը պիտի բան անի, պարոն Մարուքյանը պիտի ապացուցի, որ Փաշինյանը ընտրակեղծարար է։ Այստեղ որոշ նրբին երանգներ կան, թե ընդհանուր առմամբ եմ ի նկատի ունեցել, կոնկրետի նկատի չեմ ունեցել, օրինակի համար եմ ասում, չգիտեմ ինչպես կվարվի Էդմոնը Մարուքյան, բայց թե ես հոյ նկատի չեմ ունեցել, որ բան է արել, պարտադրել է Վահագն Հովակիմյանին արդյունքների մեջ այս թիվը այսպես գրել, այն թիվը այնպես գրել, այլ ի նկատի եմ ունեցել, որ ենթադրենք, հա, գիշերը ժամը 2-ին ելել հայտարարել է, որ մենք հաղթել ենք, իսկ այդ ժամին դեռ պարզ չի եղել Մարուքյանի կարծիքով։ Եվ դա ընտրակեղծարարություն է կամ դրա նման մի բան, այսինքն այսպիսի մի բան կարող է լինել։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։